Բարի օր։ Այսօր կներկայացնեմ, թե ինչպես ես ու ամուսինս պատրաստեցինք Անուլի անակնկալը։ Սովորաբար Անուլն ու Աբելը քնում են միշտ ժամը 9:30-ին, բայց քանի որ Անուլը գիտեր, որ առավոտյան իր ծնունդն է, ուրախությունից չէր կարողանում քնել։ Վերջապես, երկար տանջանքից հետո ժամը 12:30 Անուլը որոշեց, որ պիտի քնի։ Քնելուց անմիջապես հետո ես ու ամուսինս անցանք մեր աշխատանքի։ Անուլը ցանկացել էր տիկնիկ, որը կունենա օրորոց, աթոռակ, պամպերս, բոլորը մեկում ես գտել եմ ու շատ ուրախացել էր Անուլը իր նվերից, որովհետև հենց դա էր ուզում, և իր ամենասիրելի սառցե թագու կոմպլեկտը, որը նույնպես ես շատ պատահաբար եմ տեսել ու վերցրել։ Անուլը շատ ուրախացավ իր նվերներից և թեման նույնպես որոշեցի, որ լինի սառցե թագու թեմայով, որպեսզի էլ ավելի Անուլի ուրախությունը կրկնապատկվի։ Վերջացնելուց հետո ձեզ համար վերջնական տեսքը նկարել եմ։ Այսքան անելու համար նպատակս մեկն է եղել, որպեսզի Անուլիս էմոցիաներն ու երջանկությունը կրկնապատկվի։ Իմ կարծիքով բոլոր մամաներն ու պապաները իրենց բալիկների համար անում են ամեն ինչ, իսկ մեզ օգնել էին ամուսնուս ընկերները, շնորհակալ եմ իրենցից։ Անուլի էմոցիաներն էլ կտեղադրեմ երկրորդ մասում։ Առայժմ։